Մարդասանցակետում տեղի ունեցող իրադարձությունների Վաշինգտոնում տեղի ունեցող բանակցությունների ֆոնին Արցախում հասունանում է դժգոհության ալիք, որը կարող է վերաճել ճգնաժամի։ Վաղարաբոտմանից մի խումբ արցախցիներ ինքնաբուխ դուրս եկան բողոքի ակցիայի պահանջելով վերջապես ապա շրջափակել Արցախը։ Ակցիայի հիմնական հասցեատերը Արցախում ռուսական խաղապահ կոնտինգենտի նորանշանակ հրամանատար գեներալ գնդապետ Լենցովն էր։ Ակցիայի մասնակիցներին հայտնի էր դարձել, որ Լենցովն Արցախի իշխանություններին ասել է, թե մեկնում է Բաքու բանակցությունների։ Իդեպ, հետո արդեն հայտնի դարձավ, որ Լենցովը գնացել էր Հոլիվուդ, Լենցովը հրավիրել էր Արցախի իշխանություններին բազա իրենց հետ զրուցելու։ Հստակ է թերևս, որ ռուս գեներալի բարձր ուսադիրները եկել էին ոչ թե հանգուցալուծում գտնելու, այլ նախ եւ առաջ այդ ուսադիրներով, բարձր ուսադիրներով լցնելու այն բացը, որը գոյացել է նախորդ հրամանատարի հանգործության հետևանքով։ Հոլիվուդ, չկա ազդեցության ռուսական խաղապահություն Արցախում։ Կա ընդամենը մի գեներալ գնդապետ, որի ուսադիրներն ավելի զորեղ պիտի գտնվեին, քան 2000-ին մոտ զորքը Արցախի արքա տարածքում։ Պաստե անգամ, որ ռուս գեներալ գնդապետի բարձր կոչումը չկարողացավ հարցը կարգավորել, ու ահա Արցախում արդեն խոսվում է ռուսներին պահանջ ներկայացնելու մասին։ Կամ գործեք, կամ խոստովանեք, որ չեք կարող կարգավորել իրավիճակը։ Առաջարկում եմ դա լսել մի դրվակ։ Դա հենց ռուսին էլ է ցեկտան, որ հետո նոյեմբերի 9-ը մստորագրած Վերտավյան կոնտրոլի տակ աննական։ Մենք ռուսին ինը տինեմ ենք, ասում ենք Միջանցքը, Ղարաբաղը պահելը գզետի համարժեք, հա, տարածաշրջանում գտնվել չի գտնվելու։ Այսինքն Յուժնի Կովկասում։ Հա, որովհետև Յուժնի Կովկասում ինքը մենակ Հայաստան ներկայություն ունի, Հայաստան բազա ունի։ Նիկոլը այդ պահանջնակին է։ Սերժին Քոչարյանին նույն ձևի ասում եք, եթե դու Ղարաբաղի մասին եք մտածում, ձեզ մխլա ռեսուրսներ ունի, թե լարատվականա, թե ժողովուրդավա։ Հավաքվեց կետվել լավույի կլա զարտնեցնելիս, լավ ունենա մոստի իրան կոնլայց։ Կյամըք հատետի հազարավար, տասը հազարավ, նին վտնում այդ մոստը, լարատվականները, պետքա պալիցեսկի ուսիլենի, պետքա բանակի ուսիլենի, կյամըք նստում այդ մոստում ու այդ մոստան երբ չինք կերը, մունքում։ Այդ Գայել լուծը ուշկրնես տեսնա հունցուն կլուծ։ Հավաքածները պնդում էին, որ հենց Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինն է խոստացել, որ Արցախայերը պետք է ապրեն Արցախում, ապա ինչու խոստումը չի կատարում։ Լսենք։ Ընտանիքս պերալն ստեղ, ուլոխ էլ պերալն ստեղ, որովհետև Ռուսաստանի Դաշնության ղեկավարը խոսք ա տվել, որ Նագորնոյ Ղարաբաղը будут жить армяне и будут жить достойно. Մեզ ուրիշ ոչ մի գարանտիա չլավ, մեզ ոչ օննա գարանտիա ուտա, ոչ ՕԲՍ-նա գարանտիա ուտա, ոչ Փաշինյանա գարանտիա ուտա, ոչ Քոչարյանը միջի ծերժը։ Համար առաջի հարցը ռուսնա, ռուսնա խոսք տվալ, մեր գործը ռուսինն է հետա։ Դա գոնե պարզինք, կարմա թա կարմ չի։ Հանցը գիտանք ինչ ենք անում։ Մենք ֆակտնա, վեր կարմ չի, ասենք սիթ հետի քղենյա։ Դե օզումա, օզում չի, օզում չի ավելի փիսնի։ Ակցիայի կազմակերպիչներից էր այդ թվում Արցախի նախագահին կից հակաճգնաժամային խորհրդի նորանշանակ նախագահ Տիգրան Պետրոսյանը, որը բոլորովին վերջերս կազմակերպել էր նաև ակցիաներ Արցախում ռուսական խաղապահ կոնտինգենտի ռազմաբազայի այն Ստեփանակերտի 7-նավակայանի դիմաց։ Նա այսօր կոչ էր անում արցախահայերին մեկտեղվել Ստեփանակերտի կենտրոնում որոշելու հետագա քայլերը։ Լսենք նաև նրան։ Հարգելի քաղաքացիներ, դե մենք գտնվում ենք այստեղ գործի օր չի ստեղ, երկացի գեկիք։ Եշելավ, մխլա մարդ հայեշում, բայց հարամ մի տասնքանի հոգին հովակվալ, երկացի գեկիք ժամանակ չի կուցնիք, որհետև լավ իրանք սպասում են, վեր ժամանակ անսկենա հարմարայցնինք ձեզ։ Երկացի գեկիք ստեմ ին խըկ ուտանք, որոշին քայլերը, թող քաղաքական ուժերից էլ կան, եթե ծանկություն ունեն, պատգամավորներից, սա արդեն իրոք ճակատագրական համահայկական հարցատերալի, վեջ թա մի քանի հոգու։ Որոշինք ինչ ենք պարտադրում, ինչ ենք պահանջում մեր իշխանություններից, որպեսզի արդեն նման կերպել։ Մի հատ մեծել հանրահավաքը պետք ունելու ամբողջ ժողովուրդ, ոնց էին երկու հատ տարալա, քան ընդ ԵԼՊԴ-յանի ռուսից պահանջին։ Ուրիշ մարդ չկա վերմուն դիմինք, եթե ռուսն էլ ասից անմչում կամ կարմչում, ասելու ենք, եթե դու չես դիմում մակին, մուկ արդեն ինքներս կդիմենք պետական մակարդակով։ Եթե մատն էլ չարձագանք է, կհասկանանք, վեր ամբողջ աշխարհը հայ ազգը լքալ է, ըստ իսեմ, արդեն մեր հետևությունները կանենք ու մեր գործողությունները կանենք։
ըստ էության ռուսական կողմը հետզհետե կորցնում է վստահություն Արցախի շրջանում, ինչ կարող է ճակատագրական նշանակություն ունենալ խաղապահ կոնտինգենտի Արցախում կեցության վրա։ Եթե ռուս խաղապահ կոնտինգենտի ավելի շուտ դրա հրամանկազմի գործողությունները շարունակեն անբավարար մնալ, ապա դեռևս պարզ չի, թե ինչ հետևանքներ դա կարող է ունենալ, սակայն հստակ է, որ Սուինը հաստատ չի բխում Մոսկվայի շահերից, եթե իհարկե Կրեմլին չեն որոշել Արցախից հրաժարվել որպես մի ձեռքբերումից, որը իրացվել էին թույլ տալով 44-օրյա պատերազմը։ Ի դեպ, երեկոյան կողմ հայտնի դարձավ, որ Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը հանդիպել է ռուս խաղապահ զորակազմի նորանշանակ հրամանատարին, այն էլ ռուսական զորքի տեղակայման վայրում։ Ասել է, թե գեներալ գնդապետ Լենցովը հրաժարվել է ինքը գալ Արցախի հանրապետության կառավարություն կամ նախագահական։ Ի դեպ, այդ հանդիպմանը մասնակցել են այդ թվում Արցախի հանրապետության նախագահը, պետական նախարարը, ներքին գործերի ու պաշտպանության նախարարները։ Արցախյան կողմը հանդիպմանը վերահաստատել է, որ Արցախյան կողմի իր որոշումը անփոփոխ է, այն է, Արցախը Հայաստանի հետ պետք է կապվի 5 կիլոմետր լայնությամբ Լաչինի միջանցքով, Լաչինի միջանցքը պետք է գտնվի Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի վերահսկողության ներքո, Ադրբեջանը պետք է երաշխավորի երկու ուղղություններով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և ապրանքների երթևեկության անվտանգությունը Լաչինի միջանցքով։ Ռուսական խաղապահ զորակազմի հրամանատարը հաստատել է, որ շուտով հանդիպելու է Բաքվի իշխանությունների հետ քննարկելու ստեղծված իրավիճակը։ Այնուհետև Արցախի պետնախարարը դիմել է համայն հայությանը անելու առավելագույնը, որ ապահովվի Արցախի անվտանգությունը, քանի որ Արցախի հայերն են զրկանքների գնով Արցախը հայկական պահում։ Այս պորտկումը իրականում շատ էմոցիոնալ էր, շատ մեծ էր Արցախի պետնախարարի այդ կոչը համայն հայությանը, ցուցադրում է իրապես, թե ինչ բարդ է իրավիճակը տեղում։